Առավ ձեզ հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք Politics Game YouTube-յան ալիքում, ամեն առավոտ ձեզ ներկայացնենք Տպագիր Մամուլի ամենահետաքրքիր հրապարակումները եւ այսպես. Ժողովուրդ օրաթերթին հասած տեղեկությունների համաձայն վարչապետ Նիկոլ Փաշինյանի ավտոշարասյան կողմից վթարի ենթարկված Սոնա Մնացականյանի գործով քերական վարույթով հարցաքննվել են ազգային անվտանգության ծառայության ՊՊՑ աշխատակիցները, ոստիկանության ծառայողները, բոլոր ականատեսները բացի Նիկոլ Փաշինյանից։ Նա մինչև օրս չի հարցակվել։ Հրապարակ օրաթերթը գրում է. Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը պաշտոնական հրավեր է ստացել Ռուսաստանի Դաշնության Պետդումայի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինին, փոխգործակցության զարգացման նպատակով պաշտոնական այցով լինել Ռուսաստանում։ Որոշ տեղեկություններով հրավերի նպատակը վերջին շրջանում Հայաստանում ծավալվող իրադարձություններն են, հակառուսական ալիքի աճը և հապկից դուրս գալու մասին հայտարարությունները։ Արդյոք ՌԴ-ում փորձում են իդեմս Ալեն Սիմոնյանի իշխանության իրավա հաջորդ պատրաստել։ Երեկ հարցրել են Սիմոնյանին, նա ասել է, թե այցը վաղուց էր պլանավորված, կապ չունի վերջին իրադարձությունների հետ, ապա տեղում հավատարմության երդում տվել Նիկոլ Փաշինյանին։ Հրապարակ օրաթերթը գրում է. Փաշինյանի վերջին հայտարարությունն Արցախի քաղաքական դաշտում լիարժեք կոնսենսուս է ձևավորել։ Հասկացել են, որ Հայաստանում վերջնականապես ձեռքերը լվացել են Արցախից։ Եթե մինչև այս վաղ հայտարարություններ անում են Արցախի ԱԺ 3 ընդդիմադիր ուժերը, ապա Արցախի անվտանգության խորհրդի ընդլայնված նիստի հայտարարության պարզվեց, որ այդ կարծիքը կիսում է նաև Արայիկ Հարությունյանը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, որ ՀՀ գլխավոր դատախազությունում պաշտոնյաների ազատումները հասան մարտի 1-ի գործի հետ կապված դատախազներին։ Երեք ՀՀ գլխավոր դատախազության պետական իշխանության դեմ ուղղված հանցագործությունների գործով վարչության պետ արդարադատության 3-րդ դասի պետական խորհրդական Վաղինակ Ջանազյանն աշխատանքից ազատվելու դիմում է գրել։ Ժողովուրդ օրաթերթի բացառիկ տեղեկությունների համաձայն ազգային անվտանգության ծառայությունը հարցաքննության է հրավիրել ԱԺ Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանին, վերջինս հարցաքննության են հրավիրել քուրդ ազատամարտիկների Թուրքիայում հայտնվելու դեպքով տարվող քրեական գործով։ Անձամբ Գեղամ Մանուկյանից փորձեցինք պարզել տեղեկությունը, սակայն նա չցանկացավ մանրամասներ ներկայացնել, միայն հաստատելով, որ հրավիրվել է հարցաքննության։ Թուրքական իշխանական Սաբահ պարբերականը գրում է, որ նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը վաղը Պրահայում կհանդիպի Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին, սա կլինի Թուրքիայի նախագահի եւ Հայաստանի վարչապետի դեմ-առ-դեմ առաջին հանդիպումը։ Սաբահի փոխանցման հոկտեմբերի 6-ին Չեխիայի մայրաքաղաքում կայանալիք եվրոպական քաղաքական հանրության գագաթաժողովի շրջանակներում նախատեսված հանդիպման ժամանակ Թուրքիայի նախագահ Հայաստանի վարչապետին ուղերձներ է փոխանցելու, մասնավորապես այն մասին, որ երկկողմ հարաբերությունների կարգավորման համար նշանակված հատուկ ներկայացուցիչների հանդիպումը հաջորդաբար անցկացվեն Թուրքիայում և Հայաստանում, ոչ թե երրորդ երկրներում։ Ահա այսքանն էին օրվա Տպագիր Մամուլի հետաքրքիր հրապարակումները, լավ մնացեք, հանդիպում։